Եկամուտների հայտարարագրման վերաբերյալ հաճախ հնչող հարցերից։ Արդյոք հայտարարագիր ներկայացնելու համար անհրաժեշտ է ունենալ ՀՎՀՀ։ Այո, պարտադիր է։ ՀՀ քաղաքացիները ՀՎՀՀ կարող են ստանալ պարզեցված ընթացակարգով, հենց հայտարարագրման համակարգի միջոցով։ Հաշված րոպեների ընթացքում կարող եք ստանալ ձեր ՀՎՀՀ-ն։ Արդյոք հայտարարագրում լրացվող բոլոր եկամուտները ենթակա են հարկման։ Հայտարարագրում լրացվող ոչ բոլոր եկամուտներն են ենթակա հարկման։ Օրինակ, եթե դուք հայտարարատու եք և 2025 թվականին պետք է ներկայացնեք եկամուտների հայտարարագիր ու բացի ձեր աշխատավարձից ունեք նաև լրացուցիչ եկամուտներ, օրինակ, ընտանիքի անդամի կողմից կամ արտերկրից ձեր բանկային հաշվեհամարին որպես նվիրատվություն կատարված փոխանցումներ, ապա դրանք լրացնելով ձեր հայտարարագրում դուք որևէ հարկային պարտավորություն չեք ունենա։ Ինչպե՞ս են լրացվում աշխատավարձի վերաբերյալ տվյալները։ Եթե դուք 2024 թվականի ընթացքում եղել եք վարձու աշխատող կամ աշխատել եք քաղաքացիաիրավական պայմանագրով և դրա շրջանակում ստացել եք եկամտային հարկով հարկվող եկամուտ, օրինակ՝ աշխատավարձ, ապա այդ տվյալները լրացվում են ինքնաշխատ։